Ինչ վերաբերում է կոնկրետ այս միջադեպին, նախ մենք մեր աջակցությունն ենք հայտնում մեր բանակին, զինված ուժերին, ուժային կառույցներին իրենց առջև դրված խնդիրներն իրականացնելու համար։ Իմ տեղեկությամբ խնդիրը ծագել է դիրքային ճշգրտումներ, ինժեներական կառույցների սարքավորումների ընթացքում որոշակի բարելավումներ իրականացման շրջանակներում եւ նաեւ այսպես տեսանյութ են տեղադրել, որի ընթացքում երևում է, թե ինչպես են ադրբեջանցիները մոտենում եւ հրահրող գործողություններ իրականացնում։ Գիտեք, տա աստված, որ մեր զինված ուժերը արագ վերականգնեն իրենց մարտական կարողությունները, եւ նաեւ փորձը ցույց է տալիս, որ որքան էլ որ 44 օրյա պատերազմից հետո մենք խոսում ենք զինված ուժերի մարտունակության, այսպես անկման մասին, բայց այնուամենայնիվ որոշ տեղային հատվածներում, որոշ ստորաբաժանումներում մեր զինծառայողները ուղղակի կարելի ասել իրենց խնդիրը կատարում են եւ հերոսություններ են ցուցաբերում, բայց այստեղ ես կարող եմ ասել հետեւյալը, որ կոնկրետ երեքվա դեպքի հետ կապված որոշակի խնդիրներ ունենք։ Օրինակի համար խնդիրները հետեւյալում են կայանում, քանի որ գործընթացը տեղի ունեցել Հայաստանի եւ Արցախի հետ կապող միջանցքի շրջանակներում 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ նշված է, որ 3 տարվա ընթացքում ճանապարհի նախագիծ կազմել եւ այնուհետեւ կառուցել այդ այլընտրանքային ճանապարհը։ Սա մեկ։ Եվ եթե նույնիսկ Ադրբեջանը այդ այլընտրանքային ճանապարհը ժամանակից շուտ է կառուցել, ինքը շուտ է կառուցել, ինչու մեր իշխանությունները մեր հատվածը ժամանակին չեն կառուցել, ընդ որում եւ Արցախի հատվածը, եւ նաեւ այն հատվածում, որ Հայաստանի եւ Արցախի այսպես կապող հատվածում է, կոնկրետ կորնիձորի հատվածում։ Ինչպիսին է ճակատագիրը միջանցքում մնացած ենթակառույցների հետ կապված։ Պատկերն եմ, եթե խոսում ենք միջանցք, ապա ոչ միայն միջանցքով ճանապարհ է անցնում, ապա էլեկտրականություն, գազատար խողովակներ, կապ եւ ամենակարևորը միջանցքի անվտանգության հետ կապված խնդիրները, որոնք են այն պայմանավորվածությունները, որոնք են ինչ ընթացքում է այն բանակցությունները եւ ինչպիսի մակարդակի վրա է գտնվում մեր հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության եւ նաեւ խաղապահ ուժերի, որոնք որ այդ միջանցքի այսպես դիտորդական առաքելություն են իրականացնում, խաղաղություն են ապահում։ Եվ ամենավերջինը, եթե ապրիլի 1-ին կոնկրետ կա պայմանավորվածություն, որ արդեն ճանապարհը պետք է պատրաստ լինի եւ նոր ճանապարհով պետք է լինի ամբողջ այսպես երթևեկությունը, եւ դիրքային փոփոխություններ պետք է լինեն, ապա ինչ գործողություններ են պլանավորել մերոնք, ինչու ժամանակին չի իրականացվել, այսինքն եւ պլանավորումը, եւ կազմակերպումը, եւ ասենք ուժերի, ես նկատի ունեմ եւ ՊՆ եւ ազգային անվտանգության ծառայության համապատասխան ստորաբաժանումների պատրաստականությունը, դասավորվածությունը, իրենց պատրաստականությունը արագ ինժեներական աշխատանքներ իրականացնեն, արագ բոլոր թիկունքային եւ տեխնիկական ապահովման խնդիրները իրականացնեն, եւ գիտեք, հետեւությունը մեկն է, որ այսքան քննադատություններից հետո, երբ մենք ասում ենք, որ բանակցությունների գործընթացը ձախողած, պատերազմի ընթացքում ոչ մի բան չարած իշխանությունը, որպեսզի մենք ունենանք պատերազմում հաջողություններ, եւ նրանց ներկայությամբ այսօր այդ պարտությունների, անհաջողությունների, հակառակորդի կողմից կատարված սադրանքները իրենց այսպես հաղթողի դիրքից ելնելով շարունակական են, այս բոլոր քննադատություններից, ասելուց, խորհուրդներից հետո Հայաստանի Հանրապետության իշխանությունները հետևություններ չեն անում, եւ այսօր էլ եմ նորից ասում, տա աստված, սա որ սա վերջին միջադեպը լինի,
Բայց արդյոք հետևություններ կանեն այսօրվա մեր իշխանությունները եւ չի լինելու այսպիսի դեպք նաեւ մյուս այլ հատվածներում։ Ես նաեւ խորհուրդ եմ տալիս, որպեսզի լուրջ հետևություններ անեն եւ այդ հետևությունների շրջանակներում կազմակերպեն մեր պաշտպանությունը, ինժեներական կահավորումը, մեր սահմանները եւ մնացած բոլոր անվտանգային խնդիրները։